Դուշանբեում տեղի է ունեցել Հայաստանի վարչապետի և Իրանի նախագահի հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն ու Իբրահիմ Ռայիսին Տաջիկստանում են Շանհայի գործակցության կազմակերպության և ՀԱՊԿ վեհաժողովների առիթով։ Իրանը Շանհայի գործակցության կազմակերպության վեհաժողովի ընթացքում կդառնա կազմակերպության անդամ։ Նիկոլ Փաշինյանն ու Իբրահիմ Ռայիսին հանդիպել էին դեռևս օգոստոսի 5-ին, երբ Թեհրանում տեղի էր ունենում Իրանի նորընտիր նախագահի պաշտոնամուտի արարողությունը։ Իրանի և Հայաստանի առաջնորդները հանդիպում են փաստորեն երկրորդ անգամ և բավականին առանցքային ժամանակահատվածում։ Խոսքը իհարկե Հայաստան-Իրան միջպետական ճանապարհի Գորիս կապան հատվածում ադրբեջանցիների ստեղծած խնդրի մասին է։ Ադրբեջանի տարածքով անցնող հատվածում նրանք տեղակայել են անցակետեր և գումար են պահանջում իրանցի վարորդներից տարածիկ ճանապարհի սկզբունքով։ Մի քանի օր է այդ առնչությամբ բանակցում են Իրանն ու Ադրբեջանը։ Բաքվի քայլը, սակայն, խնդիրներ է ստեղծել Հայաստան-Իրան բեռնափոխադրումների համար։ Նիկոլ Փաշինյանն ու Իբրահիմ Ռայիսին քննարկել են երկու երկրների միջև ապրանքաշրջանառության անխափան կազմակերպման հարցը։ Հայաստանում Իրանի դեսպանը Հայաստանի ազգային ժողովի նախագահի հյուրն էր։ Այդ առնչությամբ դիտարկել էի հարցը, թե արդյոք Երևան ու Թեհրանը կարող են համատեղ ուժերի մոբիլիզացիայի շնորհիվ առավելագույնս արագ ժամանակահատվածում լուծել Գորիս կապան միջպետական ճանապարհի, այսպես ասած, ադրբեջանական տարածքով անցնող մի քանի կիլոմետր այլ ընտրանքի հարցը։ Միևնույն ժամանակ այստեղ հարկավոր է թերևս լինել իրատես ու արձանագրել, որ զուտ տնտեսական կշռի տեսանկյունից Հայաստանի հետ ապրանքաշրջանառությունն Իրանի համար չունի մեծ նշանակություն և առավել կարևոր և ծանրակշիռ է Հայաստանի տնտեսության համար։ Ըստ այդմ, այստեղ Իրանը կարող է չունենալ այլ ընտրանքի այնպիսի օպերատիվության շահագրգռություն, ինչպիսին ունի Հայաստանը։ Այստեղ թերևս կա մեկ այլ կարևորագույն հարց, որը քաղաքական է և որի մասին ակնարկել էր Հայաստանի վարչապետ Փաշինյանը, նկատելով, որ Բաքվի գործողություններն ունեն միջանցքային օրակարգ պարտադրելու տրամաբանություն։ Բանն այն է, որ Իրանն այդ հարցում թերևս Հայաստանի շահին հազվադեպ համահունջ դիրքավորում ունեցող կողմ է և շատ կարևոր է, որպեսի Բաքուն Թեհրանի ուղղությամբ իր սադրիչ քայլերով չկարողանա հասնել Իրանի քաղաքական դիրքորոշումների փոփոխության։ Այդ տեսանկյունից կարևոր է, որ ստեղծված իրավիճակում Հայաստանի և Իրանի առաջնորդները օգտագործում են համատեղ Տաջիկստանում գտնվելու հանգամանքը ևս պայմանավորվում են երկկողմ հանդիպման ու քննարկումների համար։ Ճանապարհային այլ ընտրանքի խնդրին զուգահեռ շատ կարևոր է նաև, որ Բաքվին չհաջողվի քաղաքական խնդիրներ առաջացնել Երևանի ու Թեհրանի միջև։ Ոնց է ստացվում, որ ռուս համանախագահը գալիս մեզ հետ հանդիպում է, իսկ ֆրանսիացի համանախագահը թաքուն է գալիս, չենք է լիմանում։ Դավիթ Բաբայան. Պարոն Բաբայան, ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին կրկին անդրադարձել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը և շեշտել, որ կարգավիճակի հարցը հստակեցման կարիք ունի։ Նա նաև նշել է, որ Գորիս կապան ավտոճանապարհի վրա ստեղծված իրավիճակի և պարբերաբար ծագող լարվածությունները կարող են հանգուցալուծվել միայն համապարփակ կարգավորման արդյունքում։ Ինչպես եք գնահատում այս հայտարարությունները և ինչ հեռանկարներ եք տեսնում։ Բաբայան. Իհարկե լավ է, որ արձանագրում են, որ կարգավիճակի հարցը լուծված չէ։ Շատ լավ է, որ սա Մինսկի խմբի եռանախագահության ընդհանուր տեսլականն է ու ինքնին ցույց է տալիս, որ բոլոր միջնորդներն ունեն միանման կարծիք։ Դա նշանակում է, որ Արցախն Ադրբեջան չէ, այնպես ինչպես Բաքուն է դա փորձում ներկայացնել։ Սա ինքնին շատ կարևոր արձանագրում է։ Մենք այս ամենը պետք է հաշվի առնենք ու շարունակենք մեր քաղաքականությունը, որպեսի վերականգնվի բանակցային լիարժեք ձևաչափը։ Հարց. Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության պայմաններում դուք դա հնարավոր համարում եք։ Բաբայան. Հնարավոր չենք համարում այն պարզ պատճառով, որ չենք տեսնում որևէ փոփոխություն Ադրբեջանում։ Այդ հայատյացությունը շարունակվում է ամեն օր, սկսած կենցաղից վերջացրած քաղաքական ամենաբարձր ատյաններից հնչող հայտարարություններից։ Սա միակ խոչընդոտն է, որպեսի վերականգնվի լիարժեք ձևաչափն ու հակամարտությունը համապարփակ կարգավորում ստանա։ Մենք տեսնում ենք կոշտ քաղաքականության շարունակության ապահովում, հայատյացության ալիքներ։ Հարց. Մենք տեսնում ենք, որ կարգավիճակի հստակեցման հարցում անընդհատ պնդում են ԱՄՆ-ն ու Ֆրանսիան և ոչ Ռուսաստանը։ Գուցե եթե Ռուսաստանն էլ որպես գլխավոր դերակատար նման պնդում աներ, այլ իրավիճակ ունենայինք։ Բաբայան. Ռուսաստանն էլ է պնդում, չի կարելի այստեղ Ռուսաստանին առանձնացնել, նա էլ է ասում, որ կարգավիճակի հարցը կա և պետք է աշխատել այս ուղղությամբ։ Ճիշտ չէ այստեղ առանձնացնենք ու ասենք, որ մի մասը պաշտպանում են մի դիրքորոշում, մյուս մասը ոչ։ Օրինակ, ռուս համանախագահի հետ մենք Երևանում հանդիպել ենք, իսկ ֆրանսիացի համանախագահն ընդհանրապես չի էլ ասել, որ գալիս է Երևան։ Ինչու՞
Ինչու՞ մեզ չի հանդիպում։ Եկել է Երևան, Արցախի որևէ ներկայացուցիչ չկար այնտեղ։ Մենք նույնիսկ չգիտեինք էլ, որ գալու է Երևան ու հանդիպումներ ունենա։ Իսկ ռուս համանախագահի հետ հանդիպել ենք, բոլորն էլ գիտեն, տեղեկությունը տարածվել է։ Ֆրանսիայի համանախագահը գալիս է ու չի ուզում հանդիպել մեզ հետ։ Հիմա ի՞նչ անենք, դա դարձնենք սկանդալ, պատերազմ ենք, կռիվ անենք։ Մենք մեր ֆրանսիացի բարեկամներին ասել ենք, որ սա ճիշտ չէ։ Համանախագահն ըստ իր մանդատի պարտավոր է հանդիպել բոլոր կողմերի հետ։ Ոնց է ստացվում, որ ռուս համանախագահը գալիս բոլորի հետ հանդիպում է, իսկ ֆրանսիացի համանախագահը թաքուն է գալիս, մենք նույնիսկ չենք էլ իմանում։ Շատ վատ ենք ընդունել դա։ Ընդդիմությունը վերսկսում է փողոցային պայքարը առանց պատասխանելու գլխավոր հարցին. Պետք չէ վախենալ։ Երկիրը գտնվում է խիստ բախտորոշ փուլում, կաճկնաժան պետականությանը վտանգ է սպառնում։ Մենք մշտապես հայտարարել ենք, որ չենք հրաժարվելու փողոցային պայքարից։ Այս փուլում ակտիվ քննարկումների մեջ ենք, թե ինչ անենք, որպեսզի չեզոքացնենք մեր երկրին սպառնացող վտանգները և կանխենք Հայաստանի թուրքացումը։ Առաջիկայում դուք հականատես կլինեք նաև փողոցային ակցիաների և գործողությունների, ազգային ժողովի ճեպազրույցում հայտարարել է Հայաստան Դաշինքի պատգամավոր Իշխան Սաղաթելյանը։ Ընդդիմությունն այսպիսով հայտարարում է փողոցային պայքարը վերսկսելու մասին, առանց պատասխանելու գլխավոր հարցին։ Խնդիրն այն է, որ պետականությանը սպառնացող վտանգները բխում են եռակողմ հայտարարության դրույթների կատարումից և Հայաստանի հանդեպ Լավրովի պլանի ընդլայնված կիրառման հետևանքով, ինչը ենթադրում է Արցախի հարցի փակումը, Հայաստանի տարածքի մասնատումը դեմարկացիայի ու խաղաղության պայմանագրի անվան տակ։ Ռուսաստանի առաջին դեմքերը օրը մի քանի անգամ պնդում են եռակողմ համաձայնությունների անվերապահ կատարումը և բոլոր խնդիրները, այդ թվում նույնիսկ եռակողմ հայտարարության մեջ չարձանագրված պայմանավորում հենց դրանով։ Կասկած չկա, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվի, քանի որ նա ստորագրել է եռակողմ հայտարարությունը և կատարում է Մոսկվայի ու Բաքվի պահանջները։ Մյուս կողմից հարց է, խորհրդարանական ընդդիմությունը, որը Փաշինյանի խաղաղ դարաշրջանին հակադրել է արժանապատիվ խաղաղությունը և խորհրդարանական այդպես էլ չի բարձրացրել Արցախի ճանաչման և վերամիավորման խնդիրները, դեմ է եռակողմ հայտարարության դրույթների ու Լավրովի պլանի իրականացմանը։ Ինչու ընդդիմությունը չի ցանկանում հեռացնել Նիկոլ Փաշինյանին, հոդվածում անդրադարձել էինք այն խնդրին, որ ընդդիմության ռուսական հատվածի նախորդ շրջանի գործունեությունը կամա թե ակամա նպաստեց Փաշինյանի իշխանության պահպանմանը։ Փաշինյանի իշխանության հիմքը եռակողմ հայտարարությունն է, հիմա արդեն մոսկովյան պողպատե մանդատով։ Ըստ այդմ Փաշինյանի հետ միասին պետք է մերժվի նաև Պուտին, Փաշինյան, Ալիև անօրինական համաձայնությունների փաթեթը, ինչը կապահովի հանրային լայն շերտերի աջակցությունը։ Հակառակ դեպքում կամա թե ակամա կարող է ստացվել մի իրավիճակ, երբ փաթեթի իրագործումն անշրջելի կդառնա նույն մեխանիզմներով։ Դրանից հետո էլ ի՞նչ արժանապատիվ խաղաղության մասին կարող է խոսք լինել։ Պետք չէ շարունակել ձև անել, թե այս ամենի մեջ Ռուսաստանը չկա, չնայած Մոսկվայից առավել քան բավարար խոստովանություններին։ Հիմա բոլորին ամեն ինչ պարզ է, այդ թվում յուրաքանչյուրի պատասխանատվության աստիճանը։ Պետք չէ վախենալ, եռակողմ փաթեթը պետք է մերժվի ամբողջությամբ հայկական իրավունքների ուժով։